կուզենք շնորհավորել եւ մեր օրհնությունը բերել մեր Արցախի հավատավոր զավակներին այս նվիրական օրվա առիթով։ Երբ մենք աղոթակցությամբ մեր հավատացյալների, երկրի իշխանավորների կատարեցինք օրհնության արարողությունը, ոցման կարգը նորակառույց Ստեփանակերտի Սուրբ Աստվածածին եկեղեցու։ Մենք հավատում ենք, որ այս եկեղեցին իր օրհնության ներքո պիտի համախումբ պահի մեր ազգի զավակներին, նրանց պիտի ոգեշնչի նոր իրագործումների, նոր հաղթանակների, եւ Աստծո խաղաղությունը պիտի տարածվի Արցախ աշխարի վրա, մեր զավակունք պիտի ապրեն խաղաղության մեջ ստեղծագործական կյանքով։ Շնորհակալ եմ Վեհապար, շուտով նաև կլրանա այսպես Թավշյա հեղափոխության 1 տարին։ Ինչ կարող եք ասել այս կապակցությամբ։ Մեր մաղթանքն է, որ Տիրոջ օրհնության ներքո մեր երկիրը զորանա, առաջընթաց ապրի, եւ մեր ազգի զավակունք իսփյուրս աշխարի համատեղ ջանքերով կերտեն մեր երազների հայրենիք։